Ողջույն, հարգելի հեռուստադիտող։ Եթերում Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարի տոնական թողարկումն է։ Առջևում Ամանորն է, ու մենք այսօր կխոսենք ռուս ժողովրդի տոնական ավանդույթների մասին։ Գաղտնիք չէ, որ ռուս ազգը սիրում է մեծ շուրայլությամբ ու շքեղությամբ տոնել բոլոր տոները։ Առանձնակի մեծ շուքով են անցնում Ամանորն ու Ծննդյան տոները։ Տարվա ամենասպասված տոնի ամբողջ տարեգրությունը Ցարական Ռուսաստանում առաջին անգամ զարդարված եղևնուց մինչև ժամանակակից շքեղ տոնակատարությունները մեր ամանորյա խճանկարում։ Ռուսաստանում Ամանորի տոնական առաջին եղևնին իր արմատներով հանգում է Պետրոս առաջինի բազում առաջադեմ նորամուծություններին։ 1699 թվականին Եվրոպայից վերադառնալուց հետո Պետրոս առաջինը ժամանակների հաշվարկման մասին հրաման արձակեց։ Ռուսաստանում ժամանակը սկսեցին հաշվել սկսած Հիսուս Քրիստոսի ծննդից, իսկ նոր տարվա սկիզբը սեպտեմբերի 1-ից տեղափոխվեց հունվարի 1-ը։ Ամսաթվի փոփոխության հետ փոփոխվեց նաև տոնի իմաստն ու հետևաբար տոնելու ձևն ու իհարկե զարդարանքը, ու հենց այստեղ էլ հանդիպում ենք առաջին ռուսական տոնածառներին։ Տոնական օրերին եղևնի զարդարելի սովորությունը Ռուսաստանը եկել Գերմանիայից։ Առաջին անգամ ռուս կայսերական պալատում տոնածառ զարդարվել է արդեն Նիկոլայ առաջինի օրոք 1830-ականներին։ Պալատական տոնածառը շատերի համար նորաձևության խորհրդանիշ դարձավ, սակայն երկար ժամանակ Ամանորին տոնածառ ունենալը միայն հարուստ ռուսների մենաշնորհն էր, ովքեր միմյանց հետ մրցությունում հաղթելու համար հաճախ տոնածառը զարդարում էին թանկարժեք քարերով ու նրբագործ կտորներով։ 1800-ականների վերջին բնական եղևնուն փոխարինելու եկավ արհեստականը, ի տարբերություն մեր ժամանակների Ցարական Ռուսաստանում այն բնականից հարգի էր։ 20-րդ դարի երկրորդ կեսին խորհրդային կարգերի օրոք տոնածառը Սուրբ Ծննդի խորհրդանշից վերածվեց նոր տարվա խորհրդանշի։ Բեթխեհեմյան 8 գագաթանի աստղը փոխարինվեց 5 գագաթանի կարմիր սովետականով։ Ինչպես հնարավոր ամեն ինչը, տոնածառը ևս վերածվեց սովետական պրոպագանդայի միջոցի։ Տոնական ծառի փշատերև ճյուղերին սկսեցին փայփլել Լենինի ու Ստալինի դիմանկարներով կարմիր խաղալիքները։ Սկսած 1954 թվականից Կրեմլի Գեորգիևսկի դահլիճում երկրի բոլոր ծայրերից յուր եկած 2000 լավագույն դպրոցականներ տոնում են Ամանորը։ Տարեցտարի Կրեմլ այցելող երեխաների թիվն աճում է։ Կրեմլի Ամանորյա հանդեսն այսօր էլ մնում է երկրի գլխավոր Ամանորյա տոնակատարությունը, տարեցտարի վերածվելով հեքիաթային դեկորացիաներով անհավանական շոուի։ 1991 թվականից սկսած Ռուսաստանում և հետխորհրդային շատ հանրապետություններում ձմեռային տոներին վերադարձվեց սկզբնական Հիսուս Քրիստոսի ծննդյան հետ կապված իմաստը։ Այսպիսով, անկախ քաղաքական ու կրոնական գաղափարախոսություններից, տոնածառը եղել ու մնում է Ամանորի ամենակարևոր խորհրդանիշը։ Մի քանի դար շարունակ այս ծառն իր ներկայությամբ ուրախություն, երջանկություն ու տոնական մթնոլորտ է պարգևում բոլորին։ Ռուսաստանյան ցրտաշունչ ձմռանը ինչը կարող է ավելի ջերմացնող լինել, քան պայծառ լույսերով ու զարմանահրաշ խաղալիքներով զարդարված անտառաբույր փշատերև գեղեցկուհին։ Հարգելի հեռուստադիտող, Ռուսաստանի 5 րոպեում հաղորդաշարի ողջ անձնակազմը Ֆորտունա հեռուստաընկերության տնօրինության հետ մեկտեղ ջերմորեն շնորհավորում է ձեզ գալիք Ամանորի ու Սուրբ Ծննդի կապակցությամբ։ Թող ձեր երջանկությունը ռուսական հոգու պես շռայլ ու առատաձեռն լինի։ Այս տարվա համար այսքանը, կհանդիպենք 2018-ին։ Երջանիկ Ամանորյա տոներ ենք ցանկանում ձեզ։ Ցտեսություն։